նաև ուզում էի նշել այսօրվա մեր կայացրած որոշման մասին, երաշխիքների տրամադրման կարգի մասին եւ ելի օգտվելով առիթից ուզում եմ բոլոր գյուղացիներին եւ բոլոր մթերողներին կոչ անել մինչեւ հուլիսի 1-ը կնքել խաղաղի մթերման պայմանագրերը, որպեսզի ունենալ վստահություն իրենց ապագա գործարքի նկատմամբ։ Գիտեք, մենք փորձում ենք ստեղծել ավելի փոխվստահելի միջավայր գյուղմթերք աճեցնողների եւ գյուղմթերք վերամշակողների միջև։ Ընդհանրապես կա, այսպես ասած, վստահության ինդեքս, համաշխարհային վստահության ինդեքս, եւ կարելի է բացել այդ կայքը, տեսնել, որ այն երկրները, որտեղ մարդիկ իրար ավելի շատ են վստահում, այդ երկրները շատ բարեկեցիկ երկրներ են։ Այսինքն, երբ մարդիկ իրենց պարտականությունները ճիշտ են անում եւ մեկը մեկի նկատմամբ վստահությունը ձևավորվում, այդ երկրները կարողանում են շատ ավելի արագ զարգանալ, որովհետեւ բազմաթիվ լրացուցիչ ծախսերի կամ ժամանակ ծախսելու անհրաժեշտություն չի լինում։ Հիմա մենք ուզում ենք զարգացնել մեր հասարակությունը այնպես, վստահության մատնորոգ ձևավորում։ Այո, որովհետեւ բնականաբար այդ վստահությունը մի օրում չի ձևավորվելու, հա։ Հիմա բերեմ ձեզ օրինակ, որ շատ լավ օրինակ է։ Պատկերացրեք, որևէ մթերող ընկել է պայմանագիր 1000 գյուղացու հետ, օրինակ լոլիկի մթերման համար, եւ գալիս է մթերման պահը, եւ այդ մթերողին 500 գյուղացին բերում են, մթերում են նախորդ պայմանավորված գնով, իսկ 500-ը որոշում են, որ մի քիչ ավելի թանկ կարող են վաճառել ուրիշին։ Մեկով հաջորդ տարի պարզա, որ այն մթերողը, ով որ կնքել է 1000 պայմանագիր, որից 500-ը կատարվել են, 500-ը վեճ, ոչ, կնախընտրի այն գյուղացիների հետ առաջի երթին կնքել պայմանագիր, ովքեր նախորդ տարիներին իրենց պարտավորությունները ճիշտ են կատարել եւ ժամանակին են կատարել եւ իրենց գործողություններով չեն քաշել, այսպես ասած, մթերողին, հա։ Հիմա եւ տարիների ընթացքում կձևավորվի այն վստահությունը, փոխադարձ վստահությունը, բայց հիմա մենք անում ենք ըստեղության առաջի քայլը, որովհետեւ նախորդ տարի, օրինակ, մթերման պայմանագրերը կնքվել են մթերումից կես ժամ առաջ, մի քանի րոպե առաջ, ուղղակի ձևական կնքել են, բայց դա իր տեսքով եւ իր բովանդակությամբ ընդհանրապես ստացական է, ոչ թե մթերման պայմանագիր։ Հիմա այսօր մեր կողմից առաջարկված տիպային մթերման պայմանագրերը բավական լուրջ փաստաթղթեր են, եւ մենք ուզում ենք, որ երկու կողմներ, գործարքի երկու կողմներ, թե մթերողները, թե գյուղմթերք աճեցնողները, իրար նկատմամբ նոր եւ ավելի լավ վստահություն ձևավորեն, որ իրականում թույլ կտա, որպեսզի մթերողները ոչ թե մթերեն այնքան, ինչքան, որպեսզի գյուղմթերք աճեցնողները աճեցնեն ոչ թե, ասենք, 1 հեկտար, որովհետեւ իրենք կարծում են, որ թե 1 հեկտար պամիդոր կարողանան վաճառել, այլ այնքան, ինչքան իրենք ունեն, որովհետեւ կունենան նախորոք կնքած պայմանագրեր, ավելի լավ հորիզոն, եւ դրանով էապես կմեծանա նաեւ բոլոր կողմերի եկամտաբերությունը։ Այսօր ես չեմ լսել ձեր նշած մտահոգությունը, որը վերաբերվում է վաճառվող ապրանքի գնի հետ։ Այսօր այդ մտահոգությունը գոյություն չունի, դուք տեսնեք ինչ բարձր ինֆլացիա է մոլեգնում, եւ դա իրականում, այսպես ասեմ, գյուղացիներին
թույլատալու, որպեսզի իրենք լավ գնով վաճառեն իրենց ապրանքը։ Շնորհակալություն։